Խարից հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ գործում կազմակերպվեց կլոր սեղան քննարկում։ Կյանքի գործոն ծրագրի շրջանակներում հասարակական կազմակերպությունը պատրաստել է տեսանյութեր հաշմանդամների կյանքի մասին պատմող, որոնց հիմնական նպատակն է իրազեկել հանրությանը հաշմանդամների խնդիրների ու ձեռբերումների մասին։ Մեզ շատ հետաքրքիր է իրենց մասին ֆիլմեր նկարելուց հետո իրենց զգացողությունը կամ հարևանների հասարակության կարծիքը դեպի իրենք, ինչ զգացին, ինչ փոխվեց իրենց մոտ, այդ առաջինը, երբ որ զրուցում են, զրույցի ընթացքում պարզվում է, որ իր կողքինը ստացնել ունի խնդիր, միայն իրենը չի, դա շատ հետաքրքիր է, ինչ որ ձև կամ թեթևանում է կամ փորձում է համատեղ զրույցի ընթացքում իրոք շատ բան է պարզվում, համատեղ գտնեն լուծումները։ Կյանքի գործոն ծրագրի նպատակն է Սյունիքի մարզում ձևավորել ժողովրդավար քաղաքացիական հասարակություն, տեղեկատվական դաշտում հաշմանդամների համար հավասար իրավունքների ու հնարավորությունների ապահովման միջոցով։ Եթե երբևիցե մենք իմանանք, որ գործատու շատ հեշտությամբ ընդունել է հաշմանդամին աշխատանքի ֆիլմերի միջոցով, հասկանալով, որ հաշմանդամները սովորական մարդիկ են, գուցե ինչ-որ մի ուղղությամբ ավելի շատ զարգացած, քան ոչ հաշմանդամները, կամ երբևիցե մեկ աղջիկ կամ տղա կարողանա անձնական կյանք ստեղծի, որովհետև էլի ֆիլմերի միջոցով հարևանները, չգիտեմ ովքեր տեսել են, որ շատ սովորական մարդիկ են, ի վիճակի են ամեն ինչի, պարզապես մի փոքր այլ կերպ են նման գործանում հաշմանդամներ, որոնք գտնում են, պրպտում են, փնտրում են, աշխատում են, ապրում են, դա ես համոզված եմ։ Շատ դեպքերում հաշմանդամություն ունեցողները թերարժեքության բարդույթ են ունենում, հաճախ նրանք պետք է քայլ առաջ անեն դեպի հասարակություն, մյուս կողմից էլ հանրության գիտակցության մեջ առկա կարծրատիպերը պետք է փոխվեն։ Մարդ եթե մեկուսացված է լինում հասարակությունից, նա իր ցավի հետ է լինում, բայց երբ հասարակության մեջ է լինում, հասարակության մի հատիկն է համարում իրեն։ Մարդը ծնվել է մարդ հասարակության անդամ է, և նա պետք է օգտվի այն իրավունքներից, այն պարտականությունները կատարի, ինչ որ մյուսները մյուս լիարժեք մարդիկ։ Իսկ ինչ մնում է մեզ հասարակական կազմակերպություններին, մենք պատրաստ ենք օգնելու, իհարկե, ինչով կարող ենք այդ կազմակերպություններին աջակցելու։ Խարից հասարակական կազմակերպության կողմից պատրաստված ֆիլմերը ցուցադրվել են նաև տարբեր հեռուստաալիքներով, հաղորդումները դրական նշանակություն ունեն, դրական լիցքեր են տարածում և բարձրաձայնում հաշմանդամների հաջողությունների մասին։